Մանկական Եվրատեսիլ 2019-ի ցուցադրման գործընկեր Արտշին Բանկ։ Եվրատեսիլում կարևոր է յուրաքանչյուր մանրուկ, երգը, շոուն, հագուստը, բայց ինչպես գիտենք, Եվրատեսիլն առաջին հերթին երգի մրցույթ է։ Ինչպես է ստեղծվել Colors of Your Dream երգը եւ ովքեր են հեղինակները։ Colors of Your Dream երգի հեղինակներն են երաժշտության հեղինակը Տարաս Դեմչուկն է, ով նաեւ 2017 թվականի հաղթող երգն է գրել։ Խոսքերի հեղինակները Ավետ Բարսեղյանն է եւ Մարգարիտա Դրոշևիչը։ Ես շատ եմ սիրում իմ երգը եւ շատ ուրախ եմ, որ հենց այս երգով եմ ես ներկայացնելու Հայաստանը մանկական Եվրատեսիլին։ Առաջարկը ստացել եմ Տիկինասիայից Կարինկային մայրիկը, երբ զանգահարեց, ասաց, որ Տարաս անունով ինձ շատ հայտնի հիթմեյքեր կան, հիթացին մի շատ շնորհալի երաժիշտ, ով ունի երգեր։ Հետագայում, երբ արդեն ուսումնասիրեցի Տարասի գործունեությունը, երաժշտական անցած աշխատուհին ու կենսագրություն, հասկացա, որ մենք գործ ունենք իսկապես գործի մասնագետի հետ ու իր երաժշտական հետաքրքիր տեսլականը շատ օգնեց, որովհետև երկը հենց սկզբում առանց խոսքերի շատ արդեն հետաքրքիրն էր, շատ հիշվող էր ու սրտամոտ էր, մի անգամից կարող էր ավարտվեց երկը, դու վերարտադրեիր ու շատ մանկական էր։ Այսօր մանկական աշխարհը շատ լուրջ խնդիր ունի, մի քիչ մեծիկավարի ենք մտածում, մի քիչ մեծական բաներ ենք սկսել փորձել տեսնել երեխեքի մեջ, իսկ տվյալ պարագայում երազանքի գույնը ինձ նաև դուր եկավ նրանով, որ զուտ մանկական, զուտ այդ տարիքի, զուտ շատ համահունչ է ու ներդաշնակ տարիքային այս խմբի համար։ Կարինկա, իրա տարիքի, իրա երկածի, իրա ամեն ինչի մեջ շատ ներդաշնակ է։ Պետք է լսել իմ երգը ու վերջապես գտնել ելքը, երազանքի գույները երջանկության, երբ կզգաս, որ կյանքն է սպիտակ, գույներով այն դու ներքին հստակ, վարասների նման քո աչքերը։ Իմ ճանապարհին շատ են եղել Եվրատեսիլյան փոքրիկների պատմություններ, ովքեր շատ լավ հորիզոնականներով են վերադարձել։ Կարինկա ջան, ուզում եմ քեզ դիմել, որ անկախ ամեն ինչից, որտեղն էլ գրավես, կգաս առաջին թե 10-րդ թե 40-րդ տեղով, իմացի, որ քո մեջ կա մի հատ լույս, մի հատ աստղ, որը քո երազանքի գույնով քեզ միևնույնն է աշխարհում ու կյանքում տանելու է։ Կարևոր է, որ քո երազանքի թևերով դու դառնաս այն, ինչը պիտի դառնաս, իսկ քո գլխավերևում, որ հաստատ դիեզերք այնպես է դասավորել, որ աստղերը բարվել են, դա արդեն մեզ համար, հատկապես քո կողքի քեզ սիրող մարդկանց համար, դա շատ ակնհայտ է ու ակնհայտ։ Երկը երազանքների վառ գույների մասին է, եւ ես ցանկանում եմ ամբողջ աշխարհին իմ երկի միջոցով փոխանցել բարույթություն եւ բարդ տրամադրություն։ Մանկական Եվրատեսիլին հաշված օրեր են մնացել։ Մեր պատվիրակ Կարինա Իգնատյանն արդեն սկսել է պատրաստվել իր ելույթին։
Կարինայի հետ առաջին անգամ հանդիպել եւ սկսել եմ աշխատել 2016 թվականից։ Ամեն տարի Կարինկան եկել է Հայաստան եւ միասին պարապել ենք տարբեր երկեր, նաեւ նկարահանվել է տեսահոլովակներում մեր պրոյեկտի, հետո ունեցել է իր անհատական երգը Ծննդյան տոնի հետ կապված։ Հավաքվել են նշելու Կարինան շատ պատրաստական եւ շատ տաղանդավոր աղջիկ է եւ իր փոքրամարմին այդ նոր աղջկա մեջ շատ մեծ ուժ կա ու ինքը այդ ուժով ու էներգիայով կարողանում է վարկյանական գրավել մարդկանց։ Ուրես, թե դու այսօր տխուրես, անդրադիր ես ու լուրես, գիտեմ, գիտեմ գախնիկը ուրախության։ Ասեմ որ յուրաքանչյուր խնդիր կարողանում է նա հաղթահարել, յուրաքանչյուր դժվարություն իր աշխատասիրության շնորհիվ շատ աշխատասեր է եւ շատ հեշտ է աշխատել Կարինկայի հետ։ Ամեն օր մենք գրեթե ունենում ենք շատ փորձեր, շատ հագեցած գրաֆիկով ենք աշխատում, անգամ լինում է օրը 2 անգամ ենք անում փորձեր։ Վստահ եմ, որ հաջողությունը մեզ կուղեկցի եւ շարունակական կլինի եւ մենք շատ լավ հանդես կգանք ու շատ արժանի ելույթ կունենանք։ Թող հնչիմ երկը անդացը։ Շունչ։ Ուրես Իրա խնդիրը նա է, որ ինքը պետք է բարձրանա բեմ եւ երկի առաջին օտան հնչի։ Հենց հնչեց, ինքը միանգամից իրեն գտնում է ու հավաքվում է ու կարողանում է ամեն ինչ ցույց տալ վարկյանական։ Ես հուսով եմ, որ մենք շատ հիշարժան ելույթ կունենանք եւ շատ գունեղ համար կունենանք եւ ըստ արժանավույնս այնտեղ հանդես կգանք եւ կներկայացնենք Հայաստանը։ Քանի որ շատ քիչ օրեր են մնացել իմ ելույթին, ես իմ ամբողջ թիմի հետ ջանք ու եռանդ չենք խնայում եւ պատրաստվում ենք։